Խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր Հայաստան խմբակցությունում կարծում են, որ Հայաստանը չպետք է խոչընդոտել Ղազախստան հապկ զորախումբ գործուղելուն, բայց միևնույն ժամանակ որևէ հայ զինծառայողի չպետք է ուղարկեր այդ երկիր։ Խմբակցության այս դիրքորոշումը ազատության հետ զրույցում հաստատեց նաև խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Այս մասին Facebook-ի անգրառում կատարած ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Նազարյանը այսպես է հիմնավորում իրենց դիրքորոշումը. Մեկ շարք հասկանալի պատճառներով զորախումբ չուղարկեին Ղազախստան. Առաջինը մեր հետ պատերազմյան իրավիճակը, երբ մենք ինքներս իսկ խնդիրներ ունենք սահմանների պաշտպանության հարցում, հետ պատերազմյան շոկը և խնդիրները դեռ կարգավորված չեն, և ամենակարևորը մենք չպետք է մոռանանք, որ Ղազախստանը այն երկրների շարքում էր, որ պատերազմի ընթացքում բացահայտ աջակցություն էր հայտնում Ադրբեջանին, և միաժամանակ նաև նոյեմբերի 9-ին այսպես կոչված հաղթանակի կապակցությամբ շնորհավորեց Ադրբեջանին։ Այս ամեն ինչը մենք չենք կարող հաշվի չառնել որոշում կայացնել։ Ընդդիմադիր մյուս պատիվ ունեմ խմբակցությունում եւս կարծում են, որ Ղազախստան զորք ուղարկելու Փաշինյանի որոշումը շատ ռիսկային էր։ Ես իրականության մեջ պետք է հաշմարել մի քանի հանգամանք, որը այս պահին բնական է ոչ ընդդիմությունը, ոչ էլ հայ հասարակությունը, որը բավականին ուշադիր հետևում է իր իրադարձություններին, չի տիրապետում։ Դա այն տեղեկատվությունն է, որը բնութագրում է իրական վիճակը Ղազախստանում, որովհետեւ մի կոմից ունենք տեղեկատվական հոսքեր կապված խաղ ցուցարարների ակցիաների հետ Ղազախստանի տարբեր բնակավայրում, մյուս կոմից ունենք գլխատված ուժայների մասին տեղեկատվություն և ահաբեկչական տարբեր խմբերի ակտիվացման կամ տեսանյութերի մասին տեղեկատվություն, որը բավականին խճճում է, առանց այդ էլ բավականին բարդ այն պատկերը, որ այսօր կա Ղազախստանում։ Եվ այս տեսանկյունից շատ բան դեռևս հստակ կլինի որոշ ժամանակ հետո, երբ իրականության մեջ պարզ դառնա, թե ինչ հիմքով, ինչ իրական պատճառներով և ինչ է տեղի ունենում Ղազախստանում և դրանում ինչ ազդեցություն ունեն ահաբեկչական խմբերը։ Եթե Հայաստանը ոչ հասեր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի կարծիքով կնմանվեր նեղացած երիտասարդի, 100 հոգանոց ստորաբաժանում ուղարկելու որոշման հրապարակման հաջորդ օրը 3 միայն լռությունը խախտած Պաշտոնյան ներկայացրեց Երևանի հիմնավորումները։ Մենք ոչ թե ամոթխած երիտասարդի կամ նեղացած երիտասարդի պես պետք ասենք, որ այդ տեսեք դուք չեք արել, մենք էլ չենք արել, այլ մենք պատասխանատվություն ենք վերցրել, հապ մեխանիզմները երևի պատմության մեջ առաջին անգամ աշխատացրել ենք, ցույց ենք տվել, թե ինչպես պետք է աշխատի, և համոզ հույս ունենք, որ հետագայում, եթե Հայաստանը նման իրավիճակում հայտնվի, ապա կստանա համապատասխան օգնություն։ Ղազախստանում խաղաղապահ գործողություններին մասնակցել թույլատրող գործադիրի որոշումը կառավարության պաշտոնական կայքում հայտնվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի կատարած գրառումից գրեթե 12 ժամ հետո նոր միայն։ Կառավարության դրատվականից ազատությանը փոխանցել էին, որ որոշումն ընդունվել է գրավոր քվեարկությամբ։ Ընդդիմադիրներն ընդունում են այո զինված ուժերի կիրառման մասին իրավասությունը սահմանադրությունը կառավարությանն է վերապահում, բայց ճիշտ կլիներ խորհրդակցություններ անցկացնել նաև խորհրդարանական ուժերի հետ։ Գոնե խորհրդակցություն խորհրդարանական բոլոր ուժերի հետ պետք է կայանար։ Ես որքան տեղյակ եմ, անգամ խորհրդակցություն քաղաքացիական պայմանագրի խմբակցության հետ տեղի Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը պաշտոնապես հայտարարեց Ղազախստանում խաղապա առաքելության մեկնարկի մասին, երբ հեղուկ գազի կտրուկ թանկացումից հետո սկսված բողոքի ակցիաները զանգվածային անկարգությունների վերածվեցին։ Թեև Ղազախստանի իշխանությունները պնդում են, որ ահաբեկչական գործողությունների դեմ են պայքարում, առայժմ սակայն պաշտոնական որևէ փաստ չի ներկայացվել ահաբեկչության կամ օտարերկրյա միջամտության մասին։